Իրենց ես ասում եմ, վստակ, մի չարչարվեք, մարդկանց իզուր տեղ գործի մի դրեք, ձեր դիմաց կանգնած են պատասխանատուները, հանձին ինձ, ուրեմն հետևաբար տիկին լինարի ներկայացումից հետո վերստին ասում եմ, որև է մեկը, ես ուզում վերև բարձանալ, այլևս դա անիմաստ, մեր պահանջի մեջ էլ չկա դա, եթե լիներ կանեինք ու կբարձրանայինք, խնդիր չկա, որև է ձևը մեր ոստիկանները սիրում կուղեկցեին մեզ, ինչպես ԱԳՆ-ի դիմաց ուղեկցեցին, այնպես որ այդ պահանջը չկա, թող իջնեն որևէ մեկը, որևէ մեկը, իջնեն բացատրություններ տան, նախ տղաներին ինչու են տարել կալանքի, ճանապարհից գողացած, կալանքի չեն տարել, ներեղություն, ներեղություն, ես լավ չեմ այդ, տիկին Էլինա, եկեք ասեք չասեն, վայ, սուտ ասեց, խնդիր չկա, պարոն Պետրոսյան, հարգանքներ, պարոն Գնդապետ, այո, ուրեմն քաղաքացիներին քաղաքացիների ընդունելության սահմանված կարգով կընդունեն, այսինքն դիմում կգրեք դիմումի հիման վրա, ոչ ոք չի իջնելու ներքև, շատ լավ, դիմում գրենք դիմումի հիման վրա, սահմանված կարգով, քաղաքացիների ընդունելության սահմանված կարգով, մի հազարը դիմում գրեք ժողովուրդ, թղթեր ունեք ձեր մոտ, դա ով է փոխանցել, որ փոխանցեք ես տան կոմիտե, դիկին է հանեցեք, փոքր հետ են ապրում, էլի փոքր հետ են ապրում